Օրնի, օրնանքը բարի է, թե չէ, ող եմ գլուխդ, թաղ եմ օյդ, նախար, վեր կացա, հա, լավ, լավ, մի բար կացի, հլը դես սա, կյանը ինչ է ցանկացել, այ մանուկների. Կյանքի դու, լինի պայծը, ամեն քայլը, ազդի, արդար, լինես ու, լինես գիրում, և ունենաս սիրտը, լինես բարի և անվասի, ընկերների սրտոս լինես, երբ ես տեսնեն, ուրախանա։ Միշտ օգնելու լինես պատրաստ, անձվով մարդում և ընկերի, անտաղաճան, անհուն սիրով, հայրենիքի լինես պաշտպան, եթե նրա սիրո համար մի սխրալի գործ կատարել, ժողովրդաս լինես խոնակ։ Եվ բարքը ճիշտ կատարած մարդու նման, խիղճը դարդոր, ապրես ուրախ ու բախտավոր։ Փնտրեց ժողովուրդս, բարբ է, փնտրեց։ Քանի հիշում են մեր, մեր գործեր, մեր կանբան։ Քանի կարծում են մեր հեքիաթներ, բանաստեղծություններ, առակ ու պատվածքներ, ուրեմն միշտ հայի ոգին ու կերպարը անմեղ կլինի։